Դե մեկ-մեկ առավոտները ժիմ եմ անում։ Բայց լավա տակս չթրճի։ Մի նեղացի, պրոստ ալիկ ուզում էր քեզ մի հատ փորձած լնել, ճիշտը տենց է։ Ուրեմ, էս ամեն ինչը թադրոն էր, հա։ Շատ լավ էր, ապրես աղբեր։ Լուրջ։ Լուրջ։ Հա, աղբերներ ջան, մեզ մի րոպեով կներեք։ Համը ձեզ բոլորին մերսի։ Ես տեսել եմ, թե մարդիկ ոնց են, էս իսպիտանին անց է, ոչ մեկ քունման ցենտր իրան չի պահել։ Ճիշտ է, չի եղե։ Հա, Բակելի Ռոբինսոն, Քուղեղը բեսամտ աշխատում է, մի քիչ ինֆորմացիա տվիր, բայց ոչ մի կարևոր բան։ Գյաժմազերովա, բոյ էսքան, ենի էսքան, ինչքան է տենց մարդ կա, չես աշխարում, դու իմ անունը իրանց չէիր ասի։ Դու գիտես ով ես, ախպերս, դու Նիվա չես, դու իսկական դորջար ես։ Տարբերությունը ո՞րն է։ Նիվեքը վախում են, ախպեր, նրանք մտածում են, արա, հեսա մեր գլխին կսարքեն, հեսա մի բան էին չի լինի, ճոգում ես։ Իսկ դորջարները իրանց ոնց պետք ա, տենց են անում, տաղավարի են քյասար իրանց պահում։ Ես դորջար կերի Ռոբինսոն եմ։ Դորջար տղեքը կյանքում իրանց երամից հետ չեն ընկնում, իրանք ճոգած տղեք են կյանքում։ Եթե ես դորջար չլնեի, պրեզիդենտ անձի չէր զանգի։ Հա, բա ո՞նց։ Ան անձիլ ես զադանին պատմեք։ Գելի, ես ամեն քեզ սաղ կուրսի կպարենք։ Հա, մենք ես դաշը պետական գաղտնիք կասենք։ Տենը մեզ սրան։ Եսի Արնոլդ Գանդերսն է, զենք մենք ա ծախում։ Մեր սամալյոտը իրա մոտ ա, անունն է սեկրետնի դանակ։ Եսի գեր ժամանակակից նմուշը, ու մեր պետությունից գողացել են սա։ Սեկրետնի դանակը մեր գիտնականներն են սարքել, ոչ ռադարների, ոչ մի ուրիշ տեխնիկայի վրա ինքը չի երևում ապսալյոտը։ Մենք պետք է գտնենք ու հետ բերենք սամալյոտը։ Կարոջի ախպել, մենք չգիտենք ինքը ուր ա, որովհետև չի երևում։ Եսի ինքն ա, նայի, միացրած վիճակում բայց։ Ահա, նայ, ոնց որ բլոջ լինի։ Ինչ լինի։ Բլոջան մասին մի հատ հաղորդում կա, դա մի հատ բլոջ էին ցույց տալի, որ ինքը նստել էր ճյուղի վրա ու իրեն չէին ուտում։ Ինքը ճյուղի վրա չէր ելում, առումն է տերևի բլոջ էր։ Տերևի բլոջ։ Իզուր է կարոնը սեկրետնի դանակը։ Ավել լավ է տերևի բլոջ։ Հա, շատ լավ միտքը։ Ես վերևները կասեմ։ Օհո, մենք բնի ենք, մենք ոչանենք ու գործը բավարար կենթա։ Դու ինձ ռեմենը սպասքար չի, ախպերներ մի հատ սոպովի տվեք։ Կոստյումները բերեք։ Լսի օլի, ես քեզ խփեցի այդ Քո այդ մասերին, կներես։ Դու չես ինչ ես ասում, այդ ցավը տանը, սա նորմալ է, մի նեղվի, դաժանձի դզես, որ դու խփիր։ Ճիշտ։ Այսինքն, ի նկատի ունեմ, էդի պրոֆեսիոնալ ձևի էր, լավ, ես էդ համ։ Մի վնասի միասնես, էսի սաղսակ 72 ժամ աշխատում։ Ուսենք, որ այդ ժամանակը մեզ կհերիքի։ Դե լավ, սարդրեք մեջը, բան չմորնա։ Արա, դրա մեջ ինչ կա։ Շպիոնսկի կայֆերա, միշտ թռնելու մասին մտածի։ Լսի, Ռեփսիկ։ Ինչ ուղի։ Էսի զասադի նմանա, չէ՞։